Մեղադրում էին սովետական միությանը, որ մարդիկ սովետի ժամանակ են ապրել, իրանք սովոր չեն այս նոր բարքերին, դրա համար երկիրը վատ վիճակում է։ Այժմյան թոշակառուները սովետ միության փլվելու ժամանակ եղել են 35 տարեկան իրենց ուժերի ծաղկման շրջանում։ Էլ արդեն չի նայվում, երբ որ որևէ բանի համար, որևէ տարիքի, որևէ մարդ մեղադրում է որևէ բանում սովետական միությանը։ Հիմա, քանի որ արդեն երկար ժամանակ է անցել, ուրիշ բան են սկսել մոգնել։ Սովետ միության ազդեցությունը այնքան մեծ էր, ասում են, այնքան է հոգեբանության վրա ազդել, որ իրանց երեխաներին արդեն այդ նույն ոգով են դաստիարակել։ Սա աբսուրդ է։ 35 տարվա պետություն ենք, մենք պետք է դադարենք որևէ բանում մեղադրել սովետական միությանը։ Սովետական միությունը լավն էր, վատն էր, բռնապետություն էր, ինչ էր։ Արդեն դա հին պատմություն է, վերջացել է։ Խորհրդային միությունից հետո 2-3 անգամ տեխնոլոգիա է փոխվել, սիրելի բարեկամ։ Ես ծնվել եմ 86 թվին, երբ ես փոքր էի, մենք ունեինք վինիլային սկավառակներ։ Ես երաժշտությունը դրանով էի լսում։ CD-ն, կոմպակտ դիսկը, երբ որ հայտնվեց, տեխնիկայի վերջին ճիճն էր։ Հիմա ով է, դա հիմա հնություն է, այդ CD կոչվածը։ Ոչ ոք էլ չունի։ Ով էլ որ ունի, զարմանում ենք, ասում ենք այդ CD-ն ինչի համար է սպանում։ Ես հիշում եմ 2005 թվին ինչ որ մեկը ինձնից շտապ մի ձայնագրություն էր ուզում, ու հիշելով մի անգամ ինքս ինձ բռնացրեցի այն մտքի վրա, ասում եմ միթե YouTube-ում չէր կարա գտնել։ Հետո հիշեցի, որ 2005 թվին YouTube դեռ չկար։ Կամ միգուցե արդեն ստեղծվել էր, բայց դեռևս այդպես լայն հասանելիություն չուներ։ Մենք բոլորս այն միջին տարիքի մարդիկ ենք, բայց մենք հիշում ենք, երբ որ չկար YouTube, չկար Facebook, չկար Google։ Google-ի մասին ես առաջին անգամ լսել եմ, երբ ապրում էի Բելգիայում 2004 թվականին։ Ինձ իմ ընկերներից մեկը ասում էր, գիտես, մի հատ այդպես ծրագիր կա, Google-ա կոչվում, որ մեջ ինչ որ բան ես տպում, գտնում է, ինչ որ ցանկացած բառ եթե տպես, այդ բառով սայտեր է գտնում։ Հասկանում եք, ինչքան տեխնոլոգիա է փոխվել։ Ես խնդրում եմ ձեզ, ել սովետական միության անունը մի տվեք։ Սովետական միությունը մեր ոչ մի դժբախտության մեջ այլևս մեղավոր չի։ Սիրելի բարեկամներ, կարճ ծանուցում, եթե այս վիդեոն տեսնում եք Instagram-ում կամ TikTok-ում, սեղմեք bio-ի մեջ link կա։ Եթե Facebook-ում է, ուրեմն վիդեոյի նկարագրության մեջ։ Լրացրեք ձեր մեյլը եւ անունը, ու ես ձեզ պարբերաբար շատ օգտակար կոնտենտ կուղարկեմ։